Gavar Hamanki Karmir Yogh Bnakavayri, Azatutyan yev Gai Phogotsneri Bnakichnere Ogevorutyamb en hetevum irents Tsanaparneri Himnanorokman Ashkhatanknerin. Tasnyak tariner chbarekarkvats Phogotsneri Norokume, 2021 tvakanin skzvats subvention tsragri sharunakutyunne. Nakhkinum shot vat er, Phogotsnere tsekhot. Is kimi orten bnakana vor amenich lav kelni. Ես ասֆալտապատումը լրիվ ինպես ասենք լավ է անդրադառնալու ժողովրդի կեցությանը օբրակերպին։ Որոնք օրոսփոշիտվելու է թանկ տասիկանք, շատ ուրախ եմ մի խոսքով։ Ասֆալտապատման աշխատանքների ընդրությունը կատարվել է ելնելով շահառուների թվականակից, հաշվի առնելով ճանապարհի օգտագործելիությունը բնակիչների հետ կապված։ Նախորդ տարի պետք է ասֆալտապատվեին Ազատության փողոցի 2800 քառակուսի մետր և Գայի փողոցի 1720 քառակուսի մետր հատվածները։ Այս տարի նախագիծը վերանայվեց և որոշ հատվածներ ևս ընդգրկվեցին ծրագրում։ Շուրջ 12 միլիոն դրամի լրացուցիչ ֆինանսավորում է աջակցվել 2022 թվականի գավառամանքի բյուջեից։ Սա աշխատանք է, որ իրականացվում է երկար տարիների համար։ Շինարարության ընթացքում իրականացվել է հողային անույթ 17 սանտիմետր հաստությամբ և խճապատման, բիտումապատման խճի և ասֆալտապատման աշխատանքներ։ Քիչը տեղադրվել է 12 սանտիմետր հաստությամբ և կատարվել է 5 սանտիմետր շերտի փռում ասֆալտբետոնի հտածում։ Ասֆալտապատման ընդհանուր ծրագրի արժեքը 94 միլիոն 500 հազար դրամ է։ Կարմիրյու համայնքի բյուջեից նախատեսված էր 58 միլիոն դրամ ներդնել 4 փողոցի ասֆալտապատման համար։ Նախորդ տարի ասֆալտապատվեցին Կարեն Դեմիրճյան և Զոհրաբ Շահոյան փողոցները։ Համայնքը վճարեց շուրջ 14 միլիոն դրամ։ Մնացած մոտ 44 միլիոն դրամի վճարումը կիրականացնի արդեն Գավառ խոշորացված համայնքը։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, լուրերի համար։